Da Vinci պլաստիկ վիրաբուժության և էսթետիկ բժշկության կլինիկան ներկայացնում է մազերի տրանսպլանտացիա։ Մազաթափության խնդիրը այսօր էսթետիկ բժշկության մեջ ամենատարածվածներից մեկն է։ Մեն այն փաստը, որ մազաթափությամբ տառապում է շուրջ երկրագնդի բնակչության 1/3-ը, խոսում է նրա մասին, որ իրոք սա լուրջ առանցքություն է այսօր էսթետիկ բժշկության, պլաստիկ վիրաբուժության մեջ։ Մազաթափության տարբեր պատճառներ ենք տարբերում եւ ամենից հաճախ հանդիպող տեսակը դա անդրոգեն կամ հորմոնալ տիպի մազաթափությունն է, որի պարագայում մարդ ժառանգում է մի հատկանիշ իր նախնիներից, ծնողներից, որի համաձայն ճակատային եւ գագաթային շրջանի մազարմատները գլխի զգայուն են անդրոգեն տղամարդկային հորմոնի նկատմամբ։ Միևնույն ժամանակ քունքային եւ ծոծրակային շրջանի մազարմատները բացարձակ զգայուն չեն այդ հորմոնին։ Տղամարդկանց մեջ իհարկե անդրոգեն մազաթափություն ավելի հաճախ է հանդիպում մի քանի անգամ, սակայն կանանց մոտ նույնպես լինում է անդրոգեն կամ տղամարդկային տիպի մազաթափություն, որի ժամանակ նկատվում է մազերի նոսրացում ճակատային ու գագաթային շրջանում։ Մազարմատը դա օրգան է, որ արտադրում է մազ։ Ընդ որում այդ process-ը տեղի անկախ մեր ցանկությունից։ Մազի արտադրության մեջ տարբերում ենք մի քանի փուլեր, մասնավորապես ակտիվ փուլ եւ հանգստի փուլ։ Այս փուլերը միշտ հաջորդում են մեկը մյուսին, սակայն անդրոգեն մազաթափության ժամանակ կարծես մազարմատը աստիճանաբար դանդաղ այսպես անցնում է դեպի հանգստի փուլ, ու աստիճանաբար սկսում է արտադրել ավելի բարակ ու ավելի նուրբ մազ։ Եվ վերջի ժամանակի ընթացքում այդ մազարմատը կորցնում է իր մազ արտադրելու հատկությունը։ Այս process-ը ցավոք անդառնալի է եւ անդրոգեն տիպի մազաթափության ժամանակ դեղորայքային կամ ֆիզիոթերապևտիկ կամ այլ տեսակի բուժումները սովորաբար անհեռանկարային են, որովհետեւ այն հատկանիշ, ինչ մարդ ձեռք է բերում գեներով, երբեք չի կարող փոխվել։ Իհարկե դեղորայքով, տարբեր դրդող ստիմուլյացիայի միջոցով կարելի է որոշ ժամանակ հետաձգել միգուցե կամ որոշ ժամանակ փորձել պահպանել այդ մազարմատի մազ արտադրելու հատկանիշը, բայց միևնույն է ժամանակի ընթացքում, եթե նա այդ հատկանիշը հատկություն ունի իր գեներով մեջ, ապա ժամանակի ընթացքում նա կորցնելու է մազ արտադրելու հատկանիշը։ Ճապոնացի բժիշկները հայտնաբերեցին մազարմատների տեղափոխության եղանակը, այժմ ամբողջ աշխարհում մեկ տարածվեց մազարմատների կամ մազերի ֆոլիկուլար տրանսպլանտացիայի եղանակը։ Այն իրենությամբ բավականին պարզ է եւ ընդամենը իրենց ներկայացնում է մազարմատների վերաբաշխում գլխի վրա։ Այսինքն այն հատվածներում, որտեղ մազարմատները երբեք չեն վնասվում, որտեղ թիրախ չեն հանդիսանում անդրոգեն հորմոնի համար, տեղափոխվում են, հա, այն հատված, որտեղից նրանք թափվել էին։ Եվ տեղափոխությունից հետո նրանք կրկնում եմ, երբեք չեն թափվի։ Այս պարզ սկզբունքն է ընկած մազերի տրանսպլանտացիայի եղանակի հիմքում։ Կախված մազաթափության տեսակից արդեն որոշվում է վիրաբուժական տակտիկան։ Մեզ դիմաց պացիենտի հետ աշխատանքը սկսվում է դոնոր շրջանի զննումից, ինչպես նաև մազից զուրկ մակերեսի գնահատումից։ Շատ կարևոր է, որպեսզի դոնոր շրջանը լինի բավարար, կամ մազերի տրանսպլանտացիան պետք է լինի նոսր համեմատաբար, կամ կարելի է պակասեցնել, նվազեցնել մազերի զուրկ մակերեսը, որից հետո կատարել մազերի տրանսպլանտացիա։ Պացիենտին զննելուց հետո մանրամասը նկարագրվում է այն վիրահատությունը, որ իրեն սպասվում է։ Պացիենտը պետք է հոյակապ պատկերացնի այն ճանապարհը, որը պետք է անցնի, որ մազերը կվերականգնվեն, այսինքն մազածածկույթ կունենա որոշ ժամանակ անց, եւ ոչ թե անմիջապես վիրահատությունից հետո։ Շատ կարևոր է, որպեսզի պացիենտը տեղեկացված լինի այդ ամենի մասին եւ մեզ հետ քայլ առ քայլ գնա այդ ճանապարհով։ Մազերի տրանսպլանտացիայի ժամանակ էտապներ իրականացնելիս շատ են կարևորում առաջային գիծը կամ ֆրոնտալ գիծը, որը ընտրելիս կամ վերականգնելիս պետք է հաշվի առնել անպայման հիվանդի ցանկությունը, ինչպես նաև նրա դեմքի մորֆոմետրիկ տվյալները։ Ամեն մարդ յուրովի դեմք ունի եւ մոտեցումը պահանջում է խիստ անհատական դրսևորում, եւ քանի որ առաջի գիծը մազերի աճի սա այն հատվածն է, որը աչքի է ընկնում անմիջապես զրուցակցի կողմից, ապա նրա վերականգնումը պահանջում է շատ մանրակրկիտ աշխատանք, շատ ուշադիր եւ անմիջապես այս գիծն է, որ հնարավորություն է տալիս ստանալ առավել էսթետիկ տեսք մազերը վերականգնելիս։
ավելի հետ, այսինքն գագաթային շրջանում, մազածածկույթի տակ է գտնվում մաշկը եւ այստեղ կարող են օգտագործվել ավելի մեծ գրաֆտեր։ Այսօր մազերի տրանսպլանտացիան իրականացվում է ֆոլիկուլար ֆորմացիաների ձևով, այդ գոյացությունները կոչվում են գրաֆտեր, դրանք հյուսվածքի մի հատվածներ են, որոնք պարունակում են 1, 2, 3 կամ միգուցե 4 մազարման։ Դոնորական շրջանից վերցնելուց հետո պատրաստվում են գրաֆտեր, որոնք տեղաբաշխվում են մազածածկույթից զուրկ մակերեսի վրա, նախապես պատրաստելով անցքեր, որից մեջ դրանք դրվում են հատ-հատ։ Վիրահատությունը կատարվում է տեղային անզգայացման տակ, բավականին անվտանգ է, ցավ չի զգում պացիենտը բացարձակ, նույնիսկ վիրահատությունից հետո նույնպես, որտեղ այն անեսթետիկները, որոնք օգտագործում են, ապահովում են 14-16 ժամ ցավազրկում։ Անմիջապես վիրահատությունից հետո ժամերի ընթացքում սկսվում է նրանց սնուցումը դիֆուզիայի ճանապարհով հարևան հյուսվածքներից, իսկ արդեն 3-4-5 օր հետո տեղենում նոր անոթների աճ դեպի մազարմատի շրջան։ Այսինքն տեղափոխված մազերը երբեք չեն թափվում, քանի որ դոնոր շրջանից վերցրած մազարմատները զգայուն չեն այդ հորմոնի նկատմամբ։ Առաջիկա 3 օրվա ընթացքում վիրակապ է լինում գլխին պացիենտի, որը ձեռք տալ չի կարելի։ 3 օր հետո կամ 4-րդ օրը մենք հրավիրում ենք պացիենտին մեզ մոտ, հեռացնում ենք վիրակապը եւ թույլատրում ենք լվանալ մազերը սովորական օճառով։ Առաջիկա 2 շաբաթվա ընթացքում այդ փոքրիկ կեղևիկները թափվում են եւ մաշկի ամբողջականությունը վերականգնվում է 2-3 շաբաթ հետո։ Վիրահատությունը կատարվում է տեղային անզգայացման տակ, բավականին հարմարավետ պայմաններում, քանի որ տևում է բավականին երկար, ուստի փորձում ենք ստեղծել նպաստավոր պայմաններ պացիենտի համար, որպեսզի նա առավել իրեն հարմարավետ զգա։ Նույնիսկ երբեմն թույլատրում ենք վիրահատության կեսից վեր կենալ, քայլել, ջուր խմել կամ հաց ուտել, որպեսզի ժամերի աշխատանքը չծանրանա եւ մեր եւ պացիենտի ուսերին։ Այսօր մենք մեկ վիրահատությամբ կամ մեկ փուլով տեղափոխում ենք 2200 գրաֆտ։ Ամեն գրաֆտը պարունակում է միջին հաշվով 2-3 մազարմատ, այսինքն մազերի քանակը մոտավորապես 5-6 հազար կարող է հասնել մեկ փուլով։ Եվ նույն եղանակը մազագրաֆտերի տեղափոխման եղանակ կիրառում ենք նաև կանանց աղջիկների մոտ հոնքերի մազաթափության պարագայում եւ սխալ խնամքի հավանաբար պատճառով մազարմատները հոնքերի շրջանում կորցնում են իրենց հատկությունը մազարտադրելով եւ նույնպես կարելի է մինի գրաֆտերի ճանապարհով վերականգնել հոնքերը։ Աճելուց հետո մազերը աճում են նույն արագությամբ, նրանց գույնը, հաստությունը, որակը երբեք չի փոխվում։ Եթե մարդու մազերը ժամանակի ընթացքում կսպիտակ են, ապա կսպիտակ են նաև տեղափոխված մազարմատները։ Տեղափոխված մազերը կամ վերականգնված մազերը հատուկ խնամք չեն պահանջում։ Այն ամենը, ինչ արվում էր մինչև տրանսպլանտացիան, արվում է նաև տրանսպլանտացիայից հետո, իսկ կատարում խնամքը։ Նրանց կարելի է կտրել, սափրել, ներկել, ամեն ինչ, ոչ մի հակասություն չկա։ Եվ ամենակարևորը մազերի տրանսպլանտացիայի եղանակ հնարավորություն է տալիս ստանալու առավել էսթետիկ վերականգնում։ Վերջին 10 տարվա ընթացքում կատարել ենք մոտ 200 հասնող վիրահատություններ եւ կարծում եմ, որ արտահայտած կլինեն մեր բոլոր պացիենտների կարծիքը, կարողացել ենք հասնել նրանց մոտ բավականին էսթետիկ վերականգնումների եւ բոլոր միաբերան նշում են իրենց սոցիալական գերազանց ադապտացիայի մասին։ Այսինքն վերանում են այն բոլոր բարդությունները, որոնց որ մարդիկ տառապում են մինչև մազերի տրանսպլանտացիա։